Ina Ramsa Argopiana սրդանց դիգինմանը որ իր ներգայությամբ գրնակը ավել 4 կոմը իսկապես լեզվական ժգունությունը թուք բարմը ունիկ իր ջիգարով լալը ուղագի գգարձես հարազատի մոդես իր ներգայության որովհետև ըսպիրկի հետ աշխատիլը շատ բարդ է ըսպիրկի նախարարը որքան լավ ծրագիրներ ունենա եթե ըսպիրկը իրեն չի կաչալերը եւ ճոժանտագի իր ներգայությամբ իր ներդրումով ինք չի գրնար ովևէ մեկ բաննել բայց ինք իր ժգնությամբ գիներանուշը եւ իր սրդանց աշխատանքով գրծավ այդ գաբը եւ համակորձակցությունը բահել եւ իր շնորհիվ է որ ըսպիրկը հայը շատ լավ դրամ այսին իր մասին շատ լավ կաղապար ունի։